Բացվիր։ Պարարվեստի վարպետ Կարեն Գևորգյանի հերթական փորձն է, ինչպես ինքն է ասում, պարն արտահայտում է յուրաքանչյուր ազգի քաղաքակրթության աստիճանը։ Այս իմաստով հայկական պարը մեր նախկինում ունեցած քաղաքակրթության լավագույն ապացույցն է։ Մենք ունենք մեր հստակ պարամշակութային արժեքները, մենք ունենք նախանշված մեր պարային շարժումների ամբողջ ֆոնդը, մենք ունենք մեր ազգային պարի մեջ մեր խառնվածքը, մենք ունենք մեր բնավորության գծերը եւ անգամ մեր վասպուրականցին այնպես չի պարում, ինչպես տալվորեցին, սասունցին այնպես չի պարում, ինչպես Ղարաբաղցին կամ Սյունեցին։ Այս առումով կարծում եմ, որ անգամ Հայաստանի տարբեր շրջաններում պետք չէ խառնել այդ բնավորության գծերը, որովհետեւ ամեն մի շրջան այնքան հարուստ է մեր ազգային պարը, որ պարում է հենց իր տիպիկ բնավորությանը համապատասխան, իր տեղային մշակույթին համապատասխան։ Այս առումով կարծում եմ, որ մեր ազգային մշակույթը ժամանակի մեջ ոչ միայն ամրակայել է իր ազգային խառնվածքը, այլ դրանով իսկ գեղարձարդ դարպասներից ներս թողել է այն պարի նվիրյալներին, ովքեր 100 տարվա մեջ մեր ազգային պարը պահպանելով նաև կարողացել են ճշգրտությամբ զարգացնել մեր էթնոմշակույթը։ Այստեղ հայացքը չեմ մոռանում, հայացքը չեմ մոռանում, հայացքը չեմ մոռանում։ Արվեստագետը խոսեց նաև ազգային պարերի ավանդականից հեռանալու մասին։ Մինչ պարարվեստի նվիրյալները փորձում են վերականգնել հինը, մյուսներն այն մոդեռնացնում են։ Մարմնի դրությունը պետք է ճիշտ պահել, ճիշտ պետք է պահել։ 1, 2, 3, ստոպ։ Ժամանակակից պարերը խառնել հայկական պարերի հետ եւ ազգային պարի քողի տակ ներկայանալ որպես մասնագետ, կարծում եմ, դա այնքան էլ բարոյական չէ եւ կարծում եմ, որ նմանատիպ մշակույթը շատ կարճ կյանք է ունենում, որովհետեւ մշակույթը այս դեպքում պարարվեստը ունի իր անձնագրային տվյալները եւ այս երկհազարամյա պատմության մեջ մենք մեր ազգային խառնվածքն ու հավաքական կերպը գտել ենք հենց մեր ինքնության բանալին ազգային պարի մեջ եւ նա խառնել այլ մշակութային արժեքների հետ եւ դա ներկայացնել որպես ազգային մշակութային արժեք, այս առումով կարծում եմ, որ դա ընդհանրը հանցագործություն է։ Կարևոր է նաեւ մեր ավանդական բառը ներկայացնել ինչպես հանրապետությունում, այնպես էլ միջազգային ասպարեզներում։ Մտահղացումը լավ է, սակայն խորքային է ու խնդրահարույց։ Մեկի գնա ձախ։ Ցավոք սրտի մենք դեռ չենք կարողացել այնպիսի մշակութային քաղաքականություն մշակել պարարվեստի ոլորտին, որ մենք կարողանանք պարարվեստը համաշխարային այս դաշտում կարողանալ առավելագույնս ներկայացնել։ Իհարկե դա անում են պարային կոլեկտիվները, մասնավորապես Բերդ պարային անսամբլը, երբ ամեն տարի երկամսյա իր շրջագայություններով ներկայացնելով հայկական պարը սիրելի է դարձնում իր ժողովրդին եւ իր Հայաստան աշխարհը։ Բայց այս առումով ես պիտի ասեմ, որ հայկական պարի նկատմամբ այս պահպանողական բանը պետք է մի քիչ ազատականացվի եւ հայկական պարը կարողանալ ներկայացնել աշխարհի բեմերում, որը որ անում են մեր հարևան երկրները։ Կա կոնկրետ ծրագիր, կա կոնկրետ մշակութային պարային քաղաքականություն, որով եւ առաջնորդում են։ Ասում են, որքան մարդը պարում է, այնքան նա երկար է ապրում։ Անկախ պարի ոճային առանձնահատկություններից, լինի դա ժամանակակից, մոդեռն, լատինոամերիկյան, հայկական թե դասական, կարևորը նրա հոգին ապրում է տվյալ պարի մեջ։ Դիաննա Գաբրիելյան, Վաչե Խաչիկյան, Բարև Երկիր։